Հարգելի գործընկերներ երկու շարունակաբար այստեղ մենք քննարկում ենք ըստի շատ կարևոր օրակարգ եւ այդ օրակարգի քննարկման արդյունքում որոշ մարտիկ փորձում են ֆոն ստեղծել որ քաղաքական մեծամասնության հաստած քննադատությունները վերաբերվում են ողջ իրավական համույթին։ Ես ուզում եմ ճշտոնապես հերքել դա։ Ես ուզում եմ նշել, որ իրավաբանական համույթի մեջ կան բազմաթիվ արդար ազնիվ հայրենիքի նվիրյալ պրոֆեսիոնալներ եւ մարդիկ, ովքեր իրենց գործունեությունը միշտ իրականացրել են համանادرությանն եւ օրենքի տอรին համապատասխան եւ ես դերьевաս մանկուց միշտ շփումներ եմ ունեցել իրավաբանական հանրույթ ներկայացնող մարդկանց հետ այդ հանրույթից ունեմ ընտանիքի անդամներ, բարեկամներ, հարազատներ եւ շատ կարեւոր է որ պիսի մենք այս ամբողջ գործընթացի մեջ հաճը ճորի հետ չխառնենք եւ միանշանակ ֆիքսենք, որ մեր դատաիրավական համակարգում կան դատավորներ, որոնք պարտեշտության մարմնացում են եւ իրենց գործունեությամբ միշտ եղել են ամենա արդար իրավիճակում եւ միշտ կայացրել են իրենց խղճին, պատվին, խոսքին և երթման համապատասխան որոշումներ։ Ես շատ ցավում եմ, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահը այսօր այստեղ ներկա չի, և դա ինձ ստիպում է որոշյալ օրենք փոփոխություններ մտցնել իմ այսօրվա ելույթում։ Եվ ես փոքրինչ ալերբ կկառուցեմ նախապես պլանավորած իմ ելույթը։ Ես ուզում եմ, որ մենք ինքներս մեզ հարց տանք, ինչի համար է այս երկրում տեղի ունեցել 2018 թվականի իրադարձությունները։ Եվ այդ բազմաթիվ հարցերի մեջ մենք միանշանակ բոլորս միասին գտնելու ենք մեկ պատասխան, որ այդ փոփոխությունները տեղի են ունեցել առաջին հերթին հենց արդարության, հաստատման, արդարադատության 100%-անոց վերականգնման եւ կիրառման եւ հայաստանի հանրապետության քաղաքացիների համար դատաիրավական ոլորտում 100%-անոց օրենքին համապատասխան պաշտպանություն ստեղծելու համար։ Եվ ես ուզում եմ, որ մենք այսօր ընդունենք, որ 2.3 տարի անց մեզ մոտ ամբողջովին չի հաջողվել այդ գործընթացը հասցնել իր տرامաբանական ավարտին։ Ինչի՞։ Մենք այս հարցը պետք է տանք առաջին հերթին մեզ իշխող մեծամասնությանը, քաղաքական ընդդիմությանը դատա իրավական հանրույթը ներկայացնող մեր հարգարժան գործընկերներին մեզ չի հաջողվել 100%-ով ստեղծել այնպիսի համակարգ, որը չի կարող տրվել որևէ սադրանքի եւ նրա վրա որևէ ուժ չի կարող նա ազդեցություն ունենալ։ Բայց ես լիահույս եմ, որ մենք հասնելու ենք դրան, որովհետեւ սա հայաստանի հանրապետության քաղաքացիների պահանջն է եւ իշխող թիմի արchev դրված նպատակներից մեկը եւ ես վստահ եմ այն պարկեշտ ազնիվ դատավորների ամենանվիրական երազանքը որ մենք ունենանք այդպիսի համագործակց ես վստահ եմ դրանում եւ ես ուզում եմ նրանց շնորհակալություն հայտնեմ նրանց դրա համար եւ ուզում եմ նշել որ Եվ ես մեկ անգամ որ նրանք շատ կարևոր են մեզ համար, շատ, չափազանց կարևոր են մեզ համար։ Այսօր մեր գործընկեր Պարոն Բաբաջանյանը այս ամբիոնից հայտարարեց, որ երեկվա իր ելույթի հետ կապված նրան զանգահարել են որոշակի շրջանակներ ներկայացնող Մարտիկ եւ սպառնալիքներ տեղացել։ Ես ինքս կսկսեի պատասխանել այն հարցին, թե ինչ կանեի ես, եթե այդ մարդիկ փորձեին կապ հաստատել ինձ հետ, միջնորդավորված եւ ոչ միջնորդավորված։ Ես նրանց կպատասխանեի հետեւյալը. որ ես շատ քաճ գիտակցում եմ, թե ես ինչ ճանապարհ եմ ընտրել, ես շատ լավ հասկանում եմ թե դե այս ամբողջ գործընթացը ինչ ռիսկերով է անցնում ես նրանս կփոխանցեի որ այս պայքարը որը մղվում է հանուն արդարության եւ այս քաղաքական գործընթացը որը հայաստանի հարապետության քաղաքացիների ապագայի համար է չունի այլ ընտրանք եւ որևէ մեկը չփորձի այս գործընթացի ընթացքում մեզ վրա ճնշումներ գործադրել որովհետև մենք էս ամեն ինչը անում ենք նաև նրանց նրանց երեխաների ապագայի համար այն մարդիկ ովքեր որ այսօր դեմ են այս պայքարին նրանք վախը շնորհակալություն են հայտնելու մեզ Շնորհակալություն են հայտնելու այն մարդկանց, ովքեր որ չեն տրվում որևէ տեսակի ճնշումների եւ իրենց ցործը, իրենց ստանձնած առաքելությունը անցնելով դժվարությունների, վախերի, խնդիրների միջով, բայց հասցնելու են իրենց տրամաբանական ավարտին։ Ահա այսպես ես կպատասխանեի բոլոր այն մարդկանց, ովքեր կփորձեն միշնորթավորված եւ ոչ միշնորթավորված ինց այդ կապ հաստատել հասելու համար որ պետք է ալկերպ վարվել եւ ես վերջում կհավելեի որ որևէ մեկը թող կասկած չունենա այս գործ ընդացքում եւ ես գնալու եմ ինչեւ վերջ չեմ վարանելու Եվ հետ չեմ կանգնելու իմ նվիրական երազանքներից Հայաստանի Հանրապետությունը դարձնել ավելի լավը։ Բայց քանի որ մենք այսօր ունենք երկու շատ հարգարժան տեխնատուներ, էստեղ ես կուզեի երկու բառով անդրադառնամ նայր ձեզ։ Նախ կուզեի շնորհակալություն հայտնել Ձեր Բովանդակային Եվ շատ անկեղծ ելույթի համար ես իսկապես տպավորված եմ։ Եվ հպարտ, որ այս իրականության մեջ դուք պահպանել եք ձեր ազնիվ դեմքը, եւ հանդության մեջ ունեք շատ լավ անցկալում։ Ես ըստահեմ, որ առավել եւս այս горծողություններից հետո խաղակական մեծամասնությունը եւ ընդհանրապես խորհրդարանը այս ու հետ կողնորոշվում է միշտ ճիշտ, սա իմ ցանկությունն է դատա իրավական բարեփոխումների ճանապարհին եւ ամենաշատը ես գնահատում եմ այս ամբիոնից ելույթ ունեցող մարդկանց խոսքում անկեղծությունը եւ ես ձեր Երկուսի խոսքում էլ հարգելի տեխնացուներ տեսել եմ անկեղծություն եւ իսկապես շնորհակալ եմ դրա համար եւ վերջում հարգելի գործընկերներ ես ցանկանում եմ որ պիսի մենք բոլորը ունենանք այն գիտակցումը եւ ես վստահ եմ որ մենք մեր մեծ ամասնությունն ունի այդ գիտակցումը ինչի համար է ժողովուրդը մեզ գործողել այստեղ եւ ես վստահ եմ որ Հայաստանի Հանրապետությունը լինելու է հզոր զարգացած տնտեսությամբ պատկառան առաջացնող դատա իրավական համակարգով հզոր բանակով ամեն տարին ներգաղթ ունեցող երկիր